Բարև, Ռոմիկ քեռի։ Բարև, ցավդ տանեմ, պեչենի ուտես։ Տեսեք, ձեզ ինչ նվեր եմ բերել ես։ Սամոլյոտի մեջից եմ գողացել։ Վայ, մերսի, Ռոմիկ քեռի։ Ինչի համար։ Ճիշտ է ասում Ռուզանը, չարժեր էսքան ծախս անեիր։ Էս իմ տաքսին ա։ Կռնո ջան, մոտս ռուսական ռուբլի ա։ Կարաս տաքսու փողը տաս։ Իհարկե կարա։ Ողտեմ կարա։ Կռնո ջան, գնում, գնում ես, մի անգամից վեշտա կբերես, էլի հետդ։ Քեռի ջան։ Պլաց։ Պլաց։ Վայ։ Էս լավ էլ տուն տեղ եք դրել։ Աչքիս մարդդ լավ էլ փող է աշխատում, հա։ Չէ, հա, Գառնիկի պապու տունն ա։ Ուրիշ բարեկամ չուներ, տունը ստիպված թողել ա Գառնիկին։ Լավ, դու ասա, թռիչքը ո՞նց անցավ։ Շատ լավ։ Ընկերս բիզնես կլասի տոմս էր նվիրել։ Եկա աերոպորտ, վռաս փոխեցի էկոնոմ կլասի հետ, մի 400 դոլար փող աշխատեցի, բալիկ ջան։ Բագաժով գայր, ավելի էժան կլիներ։ Տաքսում 10 000 դրամ փող տվի։ Էս կարող ա Սարատովից տաքսով էիր եկել։